Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց կուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV Մեկ Թոք Շոուին։ 35-ամյա Հասմիկ Այվազյանն է։ Նա մեր հեռուստադիտողին հայտնի է հովիվ կինը վերտարությամբ թողարկումից։ Հասմիկը Լոռու մարզի Կուռուտ համայնքի տասնյակ հովիվներից միակ կին հոտապանն է։ Քո աճերի համար ոչ մեկը ինչ չվարձատեմ, որ ես քո աճերը տանեմ։ Ես ոչ խայիվ բանը, չոբանը, ոչ թե իծ։ 2018 թվականի հունիսի 27-ին գյուղի Անդորը խանգարվեց համայնքի երկու հովիվների միջև վեճի պատճառով։ Վիճաբանության ընթացքում հովիվներից մեկը Աշոտը Վարոցը փոխարինեց եղանով։ Արդյունքում Հասմիկ Այվազյանը բազմաթիվ մարմնական վնասվածքներ ստացավ։ Տարիներ շարունակ Հասմիկը պահելով այծերին այսօր պնդում է, որ համագյուղացու այծերը խանգարում են իր ոչխարների հոտին։ Միշտ տարել են, ես 20 տարի աստեղ հասել, միշտ եղել է, մեր տանը այծերը եղել է, միշտ է տարել են բոլորն։ Հասմիկի և Աշոտի նախկին վեճերի, Հասմիկի եղանով ստացած վնասվածքների և նրանց վնասված հարաբերությունների մասին երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Հովիվ կինը երկու, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչ է կատարվում այս կնոջ կյանքում, ինչուն է կրկին ստիպված է գալ այս տաղավար, եկեք հասկանանք Հասմիկ Այվազյանին այստեղ հրավիրելով հովիվ կինն է կրկին մեր տաղավարում, դիմավորեք։ Բարի երեկո Հասմիկ, եկեք նախ եւ առաջ հիշենք մեր նախորդ հանդիպումը, որը տեղի է ունեցել 2017 թվականի այո, հուլիսի 17-ին։ Ճվացի ոնց որ փախան են մի կողմի վրա, գնացին անտառի վրա, անասուններն էլ առաջից հավաքվեցին։ Լավ, դուք այսօր ինքնուրույն եք, չնայած որ ամուսնացած եք, ամուսին ունեք, դուք ամբողջովին ձեր գլխի տերն եք, այսպես ասած։ Ինչու ստացեց, որտեղից են հարաբերությունները սկսել վատանալ ձեր 10 տարվա ամուսնական կյանքի մեջ։ Այն ավ սկզբից վատացել, վատաղի։ Մի երկու ամիս, երեք ամիսա, որ մի քիչ նորմալ է եղի։ Անա չի կարա տանն ու ֆապրիկ։ Եթե պետք առանձնանա, որ ուզումա գնա Երևան, Կիրովական, Ստեփանավան, ինչը ուզումա գնա, ուզումա մամայտ ու գնա, ուզում պապայտ ու խոսքելի вообще։ Так что для меня она ինչ հարսը։ Այդ մոմենտին էնա ես էնա սենց սաղ քնելակրեցս է, այդ գլխիս հարվածեց, այդ այսենց ուրցրած բան էի անում։ Էլի հարփած եկավ այդ ժամանակ, այդ իրա գործը, որ ինքը ասում այդ ֆերմայի անասունն է բեջարմ էր, ինքը հարփած վիճակո, ես արդեն ուշանում էր, մտել եմ ես եմ այդ եկանասունն է բեջարմ է բան անում այդ ժամանակ, այդա կրվեց բան արավ, խփմել թողեցի գոմից դուրս եկա գրացի վագ։ Նախորդ անգամ մենք այստեղ հանդիպել էինք, որովհետև դուք պնդում էիք, որ հովվի ծանր աշխատանքն եք անում, եւ այդ ժամանակ այնտեղ ամարթով ձեր կողքին էր ձեր ամուսինը, ձեզ ոչինչով չէր օգնում, խանգարում էիք եւ խնդրում էիք, որպեսզի բաժանվեիք։ Ձեզ օգնեցին այդ հարցում, հիմա դուք ձեր գլխի տերն եք։ Այս անգամ միջադեպը կրկին տղամարդու հետ է կապված եւ դուք կրկին խնդիրների մեջ եք։ Ինչ է պատահել եւ ինչու՞ տիկին Հասմիկ։ Ես ինքը միշտ ահա որ եւ որ տարին ինքը անասուն չի պահում, սենց խանգարում է, իմ կլենտների դուրնա գնում, ասում են չի մարի, իրան ուղարկեմ, յանթե իրան ուղարկեն, ինձ չուղարկեն։ Ինքը շատ գող անտեր է, միշտ որտեղ գնացել է, ինչի է հերթը կամ ինչ որ մեկի տեղը գնացել է, մի կորուստ ունեցել է։ Իսկ ես ինչքան գնացել եմ, ամսով է գնացածել եմ, ես ոչ մի անասուն չեմ կորցել, ոչ մի կորուստ չեմ ունեցել։ Մարդկանց վստահությունը ես բան եմ, ձերք եմ բերի, իսկ ինքը բան ձերք չի բերի։ Ու որտեղը ում դուրը գնացել է, այդ Աշոտ Մարկարյանը։ Այսինքն ես մեկ հովիվ։ Այդ խփողը, որ ինձ խփել։ Շատ լավ, դուք խփելու մասին եք խոսում, եկեք հիմա տեղափոխվենք դեպքի վայր։ Դեպքը տեղի ունեցել 2018 թվականի հունիսի 27-ին Լոռու մարզ Ուրուտ գյուղ։ Ինչ է, ես իրան հեչու բան չեմ ասել, ես մարդավարի իրան բացատրել եմ, որ ասել եմ մարդիկ իրանց ոչխարի համար են ինձ վարձատրել եմ, քո աճերի համար ոչ մեկը ինձ չի վարձատրել, որ ես քո աճերը տանեմ, ես ոչխարի բանը, չոբանը, ոչ թե իծի, չէ տիրանեմ, Էն այս օրը արդեն լիզու երկացած եկավ, այն ասեց սենց բանավ, այս մասըմն էլ ստեղ նույնիսկ բոթեց սենց վեր է ընկնում զորով պահեցի։ Այս մասըմ հաստեղ բանելավ արդեն, որ այդ եղանով տվեց բանելավ, սենց այն կռացը մին պահ սենց բանելա զորով բռնեցինա,
ձերքես գետնից բան արի, որ չընգրեմ բաբշե մոտ մորքս վնասվի։ Իրանք սա կյանքը է, իրանց բանով են, սովոր են գողությունով ու հարամությունով ապրեն, ոչ մի հարևան իրանց սոր, իրանց հայատը չեն թողում, իրանց հարամությունների խաթեր, ու մոռացել են, որ իրանք գնացել են, ուրիշի հայատը գրիպչիկի ակը գողացել էին, այդտեղ բռնել էր ժնջելով վիզը, կովի ժնջելով կապել էր։ Աշոտին ծանոթ եք եղել մինչև դա, եւ եթե այո, որքան ժամանակ։ Որքան երբ որ ուռուտ եմ մտի։ Ձեր խոսքից ստացվում է, որ մեկ օր առաջ Աշոտը ձեզ պարտադրել է, որպեսզի իրեն այծերը տանեք արածեցնելու, չեք համաձայնվել, հաջորդ օրը եղանով եկել ու ձեզ ստեցել է։ Դեպք չի եղել այդ ընթացքում։ Ինքը իր ոչխաները հանեց, իր եղբոր կուշտը տարավ Ստեփանավան, իր եղբայրը ասել էր այծերը չբերիս։ Եթե իր եղբայրը չի ուզում իր եղբորի այծերը պահի, ես ինչի պետք է այդ եկա ոչխարը բրախեմ, այծերը ջոգվում են, գնում են, ես քարե մեջ։ Չէ, դիկին ասմիկ, ուզում եմ հասկանամ, մեկ օր անցել է դրա վրա, ինչ որ խոսակցություն, լարվածությունը շարունակվել է, որ հաջորդ օրը եղանով եկել է։ Ոնց է եղել դա, առանց որևէ պատճառնա մոտեցավ ձեզ, սկսեց հարվածել։ Այծերը ես ջոգեցի, որ մի օր ասեցի չխառնես, ես չեմ տիրանալու։ Ինքը էտա օրվա մասին եկեք խոսենք։ Այդ օրվա մասին առաջին հարվածին նախորդ խոսակցություն եղել է։ Նախորդ ոչ մի բան, ես ընդամենը ասել եմ, այծերը չխառնես, ու չեմ տիրացել, ջոգել եմ քարերի մեջ, արի չեմ տալ դաշտը։ Իրան գնացել եք քարե մեջից բերելն ու էքսյորեն այդ եղանը վերցրած եկավոր են ատվեց, եթե չբերիր այդ է, կմորդ եմ, կմորդ եմ կխաղթ եմ սենց ագրեսիվ արած։ Լավ, այս վնասվածքները, որոնք մեզ հիմա ցույց են տալիս, այն ինչ-որ ստացել եք այս կապտուկները, որևէ ընթացք տվել եք սրան, այսինքն ոստիկանություն հաղորդագրություն դրել եք։ Նույն վարկյան 15 րոպե ես 102-ին եմ հայտնել ու գնացել եմ ընդեղ հաղորդում տվի։ Իսկ ծեզի ժամանակ ինչ-որ մեկը բնակիչների զրգյուղացիներից եղել է։ Ոչ մի մարդ չի եղի։ Այն այնքի առթից օգտվում, որ ես միայնակ եմ եղել, ինձ իրանք է, որ միշտ մարդիկ իրանց են ծեծե իրանց կեղտոտությունների համար։ Այս լուսանկարները ձեր կողմից են արված, դատական բժշկի մոտ փորձակնություն անցել եք։ Անցել եմ, այս նույն բանով ես անցել եմ դատաբժշկական քննություն։ Այս լուսանկարները երբ եք արել։ Նույն օրը։ Դիկին Զինա, դուք նախորդ թողարկումից հետո Հասմիկի հետ կապի մեջ եք եղել եւ փորձել եք նրան օգտակար լինել զրույցներով, խորհուրդներով։ Հասմիկի հետ հանդիպել եմ եւ կարծում եմ, որ ինքը բավականին տրամաբանական մարդ է եւ ճիշտ է, բարձր է խոսում, բայց ընդհանուր առմամբ ագրեսիա չունի, ավելի հակված ընկերության, որտեղ միայնակ մարդ է, եւ կարծում եմ, մի փոքր մարդկային վերաբերմունքի դեպքում կարելի է Հասմիկի հետ պայմանավորվել։ Այն որ այդ Աշոտին հնարավորություն չի տրվել Հասմիկի ծառայությունից օգտվել, այսինքն այծերը տանել, այդ նրանց է, որ կոպիտ է դիմել կամ անշնոր կա խնդրանքը կատարել, Հասմիկը նաև դեպքից հետո է ինձ անմիջապես զանգել, ես հորդորել եմ, որ դիմի ոստիկանություն։ Կարծում եմ, որ դեպքը արժանահավատ է եւ չգիտեմ, թե ինչի համար մինչեւ հիմա հանգուցալուծում չի գտել։ Դիկին Զինա, ես ճիշտ ասած ձեզ եւ պարոն Մերաբյանին հարցս ուղեմ, հնարավոր է հոգեբանորեն մեկ օր առաջ եղած վեճը, եթե այդ մեկ օրվա ընթացքում որևէ այլ միջադեպ չի եղել, հաջորդ օրը սրվի այնպես, որպեսզի ծեծի վերածվի։ Կարծում եմ, որ առաջի օրվանից հետո Աշոտը հույս է ունեցել, որ Հասմիկը ասել չէ, չեմ տանի, բայց մյուս օրը կվերցնի, կտանի։ Սպասել է հանգուցալուծմանը, որտեղ նրա մերժումը չի ընդունել վերջնական։ Իսկ երբ երկրորդ օր, երբ որ եկե տեսելա, որ Հասմիկը իրոք այդերին չի տանում, արդեն դարձել է ավելի ագրեսիվ։ Այսինքն ձեր հարցադրումը, որ դա նախորդ օրվա մուրը չի եղել, այսպես ասած։ Հա, այսինքն այդ մարդը տվյալ օրվա բանի տակ, երևի թե Տիկին Զինան ավելի տեղակա պատմությանը, սպասելով, նո, հույս ունենալով համենայն դեպս երկրորդ օրվա վրա, երկրորդ օրվա չլինելու դեպքում անմիջապես արդյոք մի օրվա պատմություն է սա, դուք մինչև դա ինչ հարաբերությունների մեջ եք եղել Աշոտի, եղել են կոնֆլիկտներ, վիճաբանություններ։ Ինքնա ինչ կոնֆլիկտ է ստեղծել ինքը, ես իրանից փորձել եմ միշտ հեռու, եղել է ինքը անասունը դուրս չի արել, ասմա գնումա ուրիշի դռները, էլի ասմա անասունը չի բերել կամ կորցրել, ինձ ուզեցել է մի բան իմ գլխի սարքած։ Կոնֆլիկտային իրավիճակ ձեզ մոտ եղել է եւ դա ոչ առաջին դեպքն է եղել։ Քանի նմանատիպ դեպք եք հիշում, թե ընդհանուր առմամբ լարված է եղել։ Մի երկու տարի առաջ էլ էլի մի այծը դուրս չեր արել ինքը,
էլի ուրիշի տեղ, բա ես նկատել էլ իրան նկատողությունը արել, ասել է, որ քում միապ։ Հասմիկ, եկեք հանգիստ խոսենք, որովհետև դուք լարված եք, արագ փորձում եք տարբեր բաներ ասել, մեզ համար ամեն դեպքում կարևոր բաներ են ինֆորմացիայի առումով կորում։ Որքան ժամանակ է ձեզ մոտ կոնֆլիկտային իրավիճակ է անասունների հոտ տանելու, այծերին խառնելու ոչխարների հետ։ Նա երբ որ օրվանից այդ գործը մեջ է մտել, այդ օրվանից։ Քանի տարի։ 4 տարի 4 ամիս։ Քանի դեպք է եղել լարվածության այս 4 տարի 4 ամիսների ընթացքում։ Ես երկրորդ դեպքն եմ, երրորդ կներեք։ Առաջին երկուսը ինչին են վերաբերվել։ Առաջին երկուսն էլ էլի ես որ ասում եմ, այդ միանասուն ինքը չի դուրս արել, գնացել էր, ես էլ հիվանդացա մի երկու օր, պարկած էի ջերմությունով, այդ քրտնած չէի կամ չէի գնացել այդ ում տեղը գնացել է, այդ կլենտը զանգարեց, ասում է եկել այդ ծա ուզում։ Քրտինքը որովս գնացել եմ, ասում եմ, ես քեզ զանգարել եմ, ասել եմ դու իմ քո ապրանքը դուրս չես այդ, դու ինչի՞ մարես գնում այդ մարդուս ուզում։ Կամ նա քո այծերի մար ինձ չի բանամ, նա իրա ոչխարի համար է ինձ վարձատրում, ես ոչխարը տեկելա թամամ, ասում եմ, բա ինչ ես ինձնից ուզում, ես չեմ կարել քո այծը տերկայնեմ, երկրորդ է դու դուրս չես արել այդ օր քո այծը։ Լավ, իսկ ի՞նչն է խնդիրը ոչխարներին այծերի հետ խառնելու։ Ջոկվում են, գնում են քարերի մեջը, գայլերի հարցակումն է շատ-շատ, բաբշե մեզ այս տարի որ ծավ-ծափել է, 3 հատով, 2 հատով ես էլ արդեն վախենում եմ, ստրես եմ ապրում, այդ վիճակը նա այս տարի ահա որ… Այսինքն պատասխանատվությունն է մեծանում, ոնց հասկանալ, երբ որ այծերը… Ոչխարը, ես կարամ բրախեմ, բան կտրկան մեծ է, գնում են առանձին, ոչխարը առանձին է գնում։ Հոտից դուրս են գալիս այս։ Այո, չեն մնում ոչխարների մեջ։ Իրականում Հասմիկին առանձնացնում եմ մի շատ կարևոր գիծ, այդ պատասխանատվությունն է ուրիշի նկատմամբ, ոչ այնքան իր սեփական անձին, որքան իսկապես ուրիշների, եւ այդ է պատճառը, որ ինքը տարբերակում է անգամ աշխատանք իր մյուս բոլոր զբաղմունքներից եւ հարևանների հետ հարաբերություններում, որովհետեւ նույնպես հաջույք ունեցել եմ շփվել այս տեսակի հետ։ Այս իմաստով շատ կարևոր է հասկանալ, օրինակ, ինչ է արել ձեր գյուղապետը։ Եվ ինչպիսին են ձեր մյուս հարևանների, ովքեր վստահում են ձեզ, ի տարբերություն նրա, ինչպիսին է նրանց վերաբերմունքը։ Միթե չեն փորձում ինչ-որ կերպ առնվազն խառնվել ու ասել, դե գիտեք, առնվազն ամոթ է, նա տղամարդ է, դուք կին, ավել ոչինչ սկի պետք էլ չի ասել քաղաքացիական մակարդակով։ Մաշատ մարդիկ նախանձմել են, որ ես որ ես համ գլխի տղամարդ եմ, համ գլխի կինն եմ, շատ մարդիկ է հաջողություններ իմ վրա նախանձվում են։ Համապատասխան մարմիններն էլ տղամարդն էլ իդեմս տղամարդու կնոջ քիչ անց պատասխանելու են բոլոր հարցերին։ Ինչպես է հնչում պատմությունը հակառակ կողմից։ Իսաբաց լուսամուտներ թոք շոուն ներկայացնում են պայքար սատի ու կեղծիքի դեմ։ Հարթակուր սուտը բախվում է գիտական ապացույցներին ու հոդս ցնդում։ Այստեղ միշտ հաղթանակում են առողջ բանականությունն ու ճշմարտությունը։ Աննախադեպ երևույթ հայկական հերոստայեթերում։ Միայն իրական պատմություններ եւ իրական հերոսներ։ Աշխարհահռչակ ֆորմատի հայաստանյան տարբերակը։ Միայն TVMEG Talk Show-ի եթերում։ Իսաբաց լուսամուտներ թոք շոուն վերսկսում է ստի դետեկտորի օգնությամբ ճշմարտության բացահայտումը։ Պոլիգրաֆ սարքի միջոցով, բարձրակարգ մասնագետների օգնությամբ, երկար եւ արեստավարժ աշխատանքի արդյունքում 99.9% ճշգրտությամբ իսաբաց լուսամուտները սկսում է իրական պայքար ստի ու կեղծիքի դեմ։ Իսաբաց լուսամուտներ ATV-ի եթերում։ Երեսունհինգամյա Հասմիկ Այվազյանն է։ Նա մեր հեռուստադիտողին հայտնի է հովիվ կինը վերտարությամբ թողարկումից։ Հասմիկը Լոռու մարզի Ուռուտ համայնքի տասնյակ հովիվներից միակ կին հոտապանն է։ Քո այծերի համար ոչ մեկին չվարձատրեմ, որ ես քո այծերը տանեմ։ Ես ոչ խայի բանը, չոբանը, ոչ թե այծ։ 2018 թվականի հունիսի 27-ին գյուղի Անդորը խանգարվեց համայնքի երկու հովիվների միջև վեճի պատճառով։ Վիճաբանության ընթացքում հովիվներից մեկը Աշոտը վարոցը փոխարինեց եղանով։ Արդյունքում Հասմիկ Այվազյանը բազմաթիվ մարմնական վնասվածքներ ստացավ։
Տարիներ շարունակ Հասմիկը պահելով այծերին այսօր պնդում է, որ համագյուղացու այծերը խանգարում են իր ոչխարների հոտին։ Միշտ տարել են, ես 20 տարի աստեղ հասել, միշտ եղել է։ Մեր տանը այծերը եղել է, միշտ է տարել են բոլորն։ Հասմիկի եւ Աշոտի նախկին վեճերի, Հասմիկի եղանով ստացած վնասվածքների եւ նրանց վնասված հարաբերությունների մասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում Հովիվ կինը 2 կիսաբաց լուսամուտներից ներս։ Հովիվ կինը հրաժարվում է մարդկությունից եւ նախընտրում է կենթանիների հետ շփումը, նրանք ավելի հարազատ են եւ ավելի սրտին մոտ։ Այսպես է ասում այս տիկինը, եւ ցավոք սրտի մարդկանց հետ շփումը դառնում է կոնֆլիկտային։ Մենք վերադառնում ենք տաղավար։ Տիկին Հասմիկ, մենք Աշոտին փնտրելու ճանապարհին գտանք դրա կնոջ տիկին Նաթելա Մարկարյանը, այսպես է բացատրում իրավիճակը, ինչ է պատահել։ Այդ խնդրի պատճառն այն է, որ ասենք մենք էծեր ունենք։ Էծերը ինքը չի ուզեցել, որ էծերը մեզ տանի, դրա համար վետ դրա պատճառը է դա եղել։ Միկել ինքն էլ ասում է, չպետք է խառնեք եւ վերջ։ Մենք էլ դրանով ենք ապրում։ Հարվածը լա, որովհետեւ ինքն էլ ամուսնուս վրա է հարցակվել, փետով է խփել, քարերով է խփել, ուզած-չուզած ինքն է պետք պաշտպանվել։ Ինքը տալա, որ էծերը խառնի, չի թողե։ Էծերին քշել է քարերով ենքոն, ոչ պետք է խառնես էծերը։ Ինքը հոգեկան, առողջական խնդիրներ ունի, ահա։ Բոլորն էլ իրանից վախում են։ Ճիշտ է խփել, բայց ասենք 2-3 անգամ հախփել է։ Ստիպված ինչ աներ։ Միշտ տարել են, ես 20 տարի աստեղ հարսել, միշտ եղել է։ Մեր տանը էծերը եղել է, միշտ է տարել են բոլորն էլ։ Ինքն էլ է տարել, այն չի, որ չի տարել։ Այդ հիմար է այդ սախեքյատները, ես ոնց կարայ այն բարակ փայտով այդ եկա եղանի փոչով պաշտպանվեի, կամ քարեր, այդ իրա խփելու ջեդով եմ ես կռացել քարեր վերցել, ոստիկանությունն էլ այդ տենց գա։ Հարգելի հոգեբաններ, արդեն վաղուց է, չէ՞, մեր իրականության մեջ, որ մենք մի քիչ տարբերվող մարդկանց արդարացնելու համար սեփական արածը պիտակավորենք որպես հոգեկան հիվանդ եւ դրանով իսկ արդարացնում մեր կատարած քայլերը։ Եթե նույնիսկ Աշոտին էլ են հարվածներ հասել, մենք դրա ապացույցը չունենք այսօր, բայց սա կարծես պատասխանելու բան չի ու հոգեկան հիվանդ արտահայտությունը, որ վստահ տիկինը պնդում էր։ Արդյոք ունի որևէ հոգեկան խնդիրներ։ Ասում եք, ինչ որ հոգեբանական եւ հոգեբանական խնդիրներ ունի, բայց ես ասեցի, որ սա կապված չի ագրեսիվ պահվածքի հետ, միակողմանի, կարծում եմ, որ այստեղ պաշտպանվողը Հասմիկն է եղել, որտեվ ասում եմ, եթե Հասմիկի հետ մի փոքր, ընդհանրապես մի փոքր մարդկային վերաբերմունք է ցուցաբերում, Հասմիկը հոգով, սրտով, վերաբերմունքով ամեն ինչով նվիրվում է, եւ դա նույնիսկ մարդն անհարմար զգում այդքան ջերմ, այդքան նվիրված վերաբերմունքի համար։ Այստեղ պաշտպանվողը Հասմիկն է եղել, ես զարմանում եմ տիկնոջ վրա, որը կին լինելով հանդերձ, տեսնելով Հասմիկի թևերը, այսօր կարող է հանգիստ ասի, որ իմ ամուսինն է պաշտպանվել։ Սա ի՞նչ վերաբերմունք է, սա ի՞նչ ամարտային բան է, անհասկանալի է։ Իսկ պետք է սովորական լինի իրանց համար, որ կարենան այտենց լղտիաբար նման հայտարարություններ արա։ Առավել եւս նույնիսկ, հա, եթե խնդիր էլ ունենար, առավել եւս պետք չի հիվանդ մարդուն, եթե նույնիսկ տիկնոջ մոտ հոգեկան շեղում ինչ որ ես այդպեսի չեմ նկատում, որ Փաստորեն, այո, դա կրկնակի պատասխանատվությունը, դուք ճիշտ եք, անկախ թե ինչպեսին է նրա վարկը մեզ համար, եւ եթե դա բնորոշվում է ինչ որ մեկի համար հոգեկան հիվանդություն, ինչպես է ամենավատագույն վարկի դեպքում էլ, ինչ որ մեկով հաստատ ավելի ուժեղ է, համարցակվում նման գործողություն դերան, եթե իրականում հոգեկան առողջության հետ խնդիր ունի այս տիկինը, նշանակում է նման մարդու շահագործում են աշխատանքի ընթացքում, շատ ավելի վատ ինձ համար դա։ Ասում է, վախենում են Հասմիկից, բոլորը վախենում են, դրա համար ամուսինս պաշտպանվել, տեսանյութի մեջ հնչեց, այսինքն քանի որ ոստիկանությանն է դիմել, նրանք փորձում են այս մարդուն դարձնել անկառավարելի հոգեկան հիվանդ, որից պետք է պաշտպանվել։ Մի քիչ տարօրինակ է, բարձրանալ սարի գագաթը ու պաշտպանվել, դա չի լինում, էլի, այստեղ խնդիրն էլ հոգեկան հիվանդության հետ կապված, այս քրեայիրավական գնահատական պետք է տրվի սրան։ Այնպես չի, որ մենք պետք է հայտարարենք նայելով, հասկանալով, քրեական գործ հարուցված է, չէ՞։ Հա, դատարանը գործը, մինչև օգոստոսի 22-ին մտելա դատան, 27-ին դատա տեղնի, 29-ին ծանոցումը հայփոստից ստացա։ Դա դա մեր դատաների բան դեֆեկտներից մեկն է։ Հարցը նրանում է, որ արդեն նախաքննությունն ավարտվել է, մեղադրական եզրակացությունը մտել է դատարան, այսինքն այն ինչ որ էստեղ խոսում ենք, արդեն
մեղադրականով հաստատված փաստեր են։ Դրանից դուրս որևէ գնահատական մենք չենք կարող տալ։ Եկեք այս ամենի մասին լսենք նաև Ուռուտ համայնքի վարչական ղեկավարի Սերգո Ջուլհակյանի պատասխանը տված մեր խմբագրությանը։ Եկեդենի մոտ ասել եմ, ասում են որ ուր է բարձր, չէ խառնում եմ ոչ խարին, ես ինձ ոչ մեկից է գլուխ չանեցինք, նա Իրանը պաշտպանում, նա Իրանը, ասի բարեշեք իրար հետ, ինչ է եղել, թող ոչ չի գնա, թող իմ ասում եմ հատ վագոն առնեն, ես ինձ առնեն, որ ես գնամ թողոքը հետ վերցնեմ, տղամարդ էլի ու միայնով դուրը չգավ որ կանգնեն ամեն ինչ ասեն, նա չի պատասխանի, կամ զոր տղամարդու որ կինա մտա հարցակվում ասեն ճաշկերս անեմ, ես կանեմ, այն կանեմ, նա չի պատասխան տա թե չի վերջով ինքնասիրություն ունեն, թե չի բոլորը գնացնես դուս եկավ նա պետք է լույսի, ես ինձ շտապի դա պատմություն էլի Լատես ես սրան իրան բանի տեղ եմ դնամ հաշվի, մարդ չեմ ամանքի։ Գիտեք ինչն է այդ արքիր հարգելիներս, որ այդ կինը սկսած տիկնոջից, որը նորմալ է համարում, որ ամուսինը փայտով վնասել է ձեզ, երևի նա ունի հոգեկան ինչ-որ պրոբլեմներ։ Նույնը այս ղեկավարը, որը մեկնաբանում է, որ տղամարդը այսպես ասած չի խփի, չի ծեծի, եթե կինը իրեն անկարգ է պահում։ Զարմանալի բան է, իհարկե, եւ անկախ ամեն ինչից կնոջը պարտադիր է ծեծել, մենք դա ավաղուց արդեն հասկացել ենք։ Ամոթը նույնիսկ չծեծել է կնոջը, մի քիչ հալարես, խելարես, քաչալա։ Եվ այդքան ժամանակ ունենք ապրելու այդ գյուղերում, որ ինքը ուղղակի ես մի երկու բառ ասեմ ու նա փորձվի ինչ-որ մի բան անել, որ իմանա թե այդ եղաններ իրանց գյուղի իրա որ խորոչներում կա հայտնվեց։ Սա այնպիսի պախարակելի վարք է համայնքի ղեկավարի համար, բացեի բաց բռնության կարոտման։ Այսպիսի գործողության համար մարդիկ ոչ միայն պետք է ազատվեն աշխատանքից, այլևս այդ պաշտոնը երբևէ չստանձնելու պատասխանատվությամբ, այլ նաև իսկապես քրեորեն պատժում։ Հարգելի՛ս, բայց ի՞նչ ունեք վրթովում, որովհետև երկու դեպքում էլ, երկու տեսանյութի, մեկը հեռախոսազանգի եւ տեսանյութի դեպքում էլ, պարոն Եգանյանի ասած նախաքնությունն ավարտվել է դատարանում, կոնկրետ մարդիկ ցուցմունք են տալիս իրենք իրենց բարեկամի դեմ։ Եվ վերջացավ, իրենք պարոն Աշոտին անմիջապես սարքեցին մեղադրյալ, ամբաստանյալ եւ անմիջապես էլ վճիրը կայացրեցին։ Ախեր, խնդիր է։ Պարոն Եգանյան, ինչու զարմացաք այդքան համայնքապետի ղեկավարի հայտարարությունը։ Ես ասեմ հերթական անգամ զարմացա, ցավոք սրտի։ Այո։ Ինչու։ Որովհետեւ մեր մոտ այս արդեն 30 տարի է տեղական ինքնակառավարման իմաստը, նշանակությունը որևէ մեկս չենք հասկանում։ Դե որ մի անգամից հարց տվեցինք, բայց ձեր գյուղապետն ինչ էր անում, դա հենց այն օղակն է, որ անմիջապես բնակչի հետ կապված դեպքերով պետք է արձագանքի։ Էլ չեմ ասում, որ գյուղապետը պետք է իրենից առաջ ընկներ եւ հաղորդումը տալ։ Եթե գյուղապետարան է, դա բնակչի հոգսով ապրող մարմին է, բնակիչը ձևավորել է այդ մարմին։ Գյուղացիները գյուղապետ չի եղել, չի եղնի, ընդամենը իր գրպանը գյուղապետն է, իր շահերի, ոչ թե համագյուղացիների։ Դա գյուղապետ չի, դա այդ չաչալան ուղերը գյուղապետ համարելու չի։ Թե ես զարմացել եմ այդ դրան ինչ են թամբանում։ Կարող եմ ձեզ մի բան խնդրել, գոնե այս տաղավարում, որքան էլ որ դուք գուցե ձեր հասցեին վիրավորանքներ լսել, բայց որևէ մեկին մի բան տեղ չեմ դնում։ Շատ լավ, եկեք այդ բանի տեղ չդնելով նաև չվիրավորենք, լավ, մյուսներին։ Պարոն Ուրաձյան, բայց եկեք ֆիքսենք, որ կինը, որը եկել է եւ օգնություն է ակնկալում կիսաբացից, լինի այստեղից գնա պաշտպանված, որ այնտեղ այդ տեղանքում նրան չնեղեն այլևս։ Սկսած գյուղապետից, վերջացրած հարևաններով։ Թող իրենց ակաժներին օգնեն։ Ես ուզում եմ, որ այստեղ մարդիկ ստանան իրենց պաշտպանվածությունը։ Կիսաբաց լուսամուտներով։ Եթե այդպես լինի, ես կարծում եմ, որ կիսաբաց լուսամուտներն էլ համակարծիկ կլինի, որ կլինի արդեն հովիվ կինը 3, հովիվ կինը 4, հովիվ կինը 5։ Եթե լինի նման բան, չէ՞, որ մենք կարող ենք յուրաքանչյուր խնդիր բերել այստեղ եւ անընդհատ ամեն մի մարդու հետ կապված յուրաքանչյուր, այսպես, շարունակական վեճ դարձնենք հանրային պաշտպանության ձևերից մեկը։ Խնդիրները իրենք են գալիս։ Այո, իրենք են գալիս, բայց մենք ունենք հասարակության մեջ շատ այլ խնդիրներ, այսինքն եթե մենք համակարգային չմոտենանք տիկին հասմիկի եւ հասարակության կոնֆլիկտին եւ դրան լուծում չտանք միայն տեղային, մի օր Աշոտը, մի օր Վարդանը, մյուս օրը Դավիթը եւ այդպես շարունակ, ստացվում է, որ այս կինը անընդհատ խնդիրներ է ունենում եւ Աշոտը միայն այդ դեպքերից մեկն է։ Եվ խոսքերիս ապացույցը հաջորդ տեսանյութն է, որը առաջարկում եմ, Արծրուն Բելանյանի հետ ենք զրուցել, նա ձեր
նախկին գործատուն է։ Գիժը ինքը մի քանի տարի աշխատել է, ինքը նատուրալ գիժը։ Ոքի կան հիվանդային, աշխատում էր մի քանի տարի, քշեցի, գողություն ավստեղ խոտմոտի գողանան։ Դա մի հատ հոգեկան հիվանդ է, տեղ չուներ եկավ ապրելու, ստեղ ընդեղ ասին վագոնը գտամ գնացեք ապրեք, գողության պատճառով իրան ազատել եմ ու ես մի տարի կես կլնի, դրա ոչ էրեսն եմ տեղել, ոչ շփում ունեմ դրա հետ, ոչ մի կապ չունեմ։ Վերերկալել են մի հատ մարդու, էտի պտուկներ ներկտրել, կուրս ներկտրել, ասում է մի խառնի, նոյլ ասում է պտի խառնեմ, ասում գիժ, նատուրի գիժ։ Ունե գնացել էր, բա խի էս սենց բոնարե, սա հարցակվել է, սել եղան մեղանը ձեռին, նա եկել է, սա եղանով տվել է, իրա վախից նա հարցակվել է։ Նախոր տարի իրա կողով վեր ընգել, գոմումը ճղատվել, իմ վրա գլխիս գիտես կան էտ տղի էտ հարվածից, էտը մի դեպքն է, դա է հարված է իմ գլխին։ Այսինքն նրանք էլ են ձեր վրա բռնություն։ Այո, մարտի 5-ին նույնիսկ ես ստեղել եմ հազանգել, որ նա առաջի բացումը ուզում էի դրա կեղտերը ես բացահայտել, իր նույնիսկ այդ կատնատնակի գյոզոտ նկաններն էլ եմ ուղարկել ստեղի էջմ լուսանկարել։ Գիտեք, մի գործատու, ով մի քանի տարի շարունակ շահագործում է, կամ ճիշտ մարդում 6 տարի պահում է հոգեկան հիվանդին, այն էլ շատ-շատ տարիներ, նա արդեն պետք է վաղուց և շատ երկար ժամանակով բանտում լինի։ Ես կարծում եմ, որ ոստիկանությունն անպատճառ պետք է ուշադրություն դարձնի այս ինքնախոստովանական տեքստին և վերջապես զբաղվի այն քաղաքացիներով, ովքեր ցավալիորեն այսօր գործատու են հանդիսանում։ Ես քանի որ երբեք իմ կյանքի ընթացքում սիրելիներ և չսիրելիներ գույների բաժանող մարդ չեմ եղել, ես փորձել եմ ճշմարտությունը հասկացող մարդ լինել, անկախ նրանից, թե ինչպիսին է այն և որքանով դաժան ու անընդունելի մեծամասնության համար։ Գուցե Տիկին Հասմիկը ունի բնավորության գծեր, պահվածք, որը ստիպում է մարդկանց գնալ այնպիսի ծայրահեղ քայլերի, որը շեշտում եմ չեմ արդարացնում ոչ մի կերպ։ Իսկ տվյալ պարագայում ի՞նչն է պատճառը և ով է իրենց խնդրել, որպեսզի իրենք նման հոգեկան հիվանդին վստահեն իրենց, կարելի ասել ունեցվածքի կեսը, որպեսզի այդ մարդը տանի պահի, և ասեմ ավելին, այն հատվածը, երբ որ այս մարդը ընդդիմանում և չի ուզում իր նրանց անասունները պահի, դառնում է գիժ։ Չի մարալ, վեցը տարին չէ պա, կաղի ես զորով իրա ստրուկ է ես աշխատը միակշտը, ոսով բանտա խծեմ, իրա առտից ոգտվում է, որ ես տուն չունեմ, տեղ չունեմ ապրելու, թիգունք չեմ ունեցել, իրա վագոն տնակամ ապրում է, ոս ուզում են ես վրապրել մնիս։ Գալիս են ռոպեն մետ ասպեն, իմ խոտը ձեզ տալի, ես ես ամ, սեն նույնիս ժնջիլը բան էին արի, թիպլիկ ես վզից կապել են իմ կովերի առանձին, որ իմ անասուն է խեղտվին, հենց իրանք, այդ նույն արծրունը, որ մի աշխատող դեմ չի արի։ Ես ուզում եմ հասկանալ, եթե նման տեսակ կոնֆլիկտային իրավիճակ, Տիկին Հասմիկ, եկեք չբղավենք, խնդրում եմ, որովհետև դուք բղավելով, ինչպես հասկանում եք, ձեր համայնքում ոչինչ չեք ասել, հիմա հանգիստ խոսելու ժամանակն է։ Հասցնում են ինձի։ Հասմիկը ջուրագրգիր է, արդարության ինչ-որ սրված զգացողություն ունի, ուզում է արդարամիտ լինի, բայց այս հաղորդման մեջ կարմիր թելի նման անցնում այն բանը, որ այս մարդը միայնակ է, իրոք ինքը ճիշտ ասում, ոչ մի պատերշկա չունի, պատկերացրեք դաշտի մեջ կանգնած մի դոմիկ, բոլորովին որևէ կարգի ֆինանսական հնարավորություններ չունի, հետևից գալիս է մի հատ համբա, որ հոգեկան առողջության խնդիր ունի, և ինքն էլ ջուրագրգիր է, և այս կնոջ ջուրագրգիր լինելը դրոշակի նման ծածանում են, որպեսզի իրենց հանցագործությունները թաքցնեն, այդպես չի կարելի։ Բայց կարևոր իրավիճակ էլ կա, որ մենք նայում ենք ոնց, նայում ենք բախվում ենք շահերի տիրույթի հետ։ Այո։ Հենց Աշոտը ինքը վեճի առաջացման պատճառը եղել է իր սեփական շահը չիրագործելը։ Այս երկրորդ այս վերջին տարբերակում այս բանախոսի շահն էլ ժամանակին եղել է շահագործելը։ Հիմա ես չգիտեմ, երկու տարբերակում էլ ըստ էության հրաժարումն է պատասխանը եղել, և հիմա մենք գործ ունենք մարդկանց հետ, ովքեր խոսելով, բաստեր ներկայացնելով ունեն իրանց մեջքի հետևում շահագրգռվածություն, արդյոք այս դեպքում արժանահավատ է այս մարդկանց խոսքերը, իմ կարծիքով ոչ։ Իրանք արդյոք արժանահավատ է հաջորդ մարդը ձեր ներկայիս գործատունը, նա մենք դրա հետ ենք խոսել, տեսեք, բոլոր նրանք, ովքեր շփվում են Հասմիկի հետ, հիմա
այս րոպեին միայն դրական կարծիքներ են ասում, նա հոգեկան խնդիրներ չունի։ Բայց հենց ժամանակի անցնում բոլորի համար դառնում է նա վատը։ Վալերի Ասատրյանը ձեր ներկայիս գործատուն է մեր եթերում։ Ասենք ոչ մեկին անտեղի չի կպչի։ Պրոստը իրան չնեղացնես։ Սարումն ենք էլ է, ես չգիտեմ ինքն է մեղավորել է, թե Աշոտն է մեղավորել է, թե ով է մեղավորել է։ Ես դա չեմ կարող ասել։ Ինքը իմ մոտ էս մի տարի երկու ամիսը աշխատում է, շատ լավ աշխատող մարդ է, անտեր մարդ է, նա ինչ պետք է գողանա կամ ումից պետք է գողանա։ Ինչ որ այնտեղ վերընկածել է լա, նա չի, ասենք թամահարել որ վերունի, մինչև չեմ ասել վեկալ տարկցի բեշկը չի տարել։ Մենք նույն հարցերը նախկին գործատուի կողմից առաջ քաշված բերեցինք, չէ՞, այս տեսանյունում էլ գողությունների հետ կապված եւ մասը գործող շահն է, որը ուղի է։ Ահա։ Մենք օբյեկտիվության հետ կապված խնդրեմ ունենք ընդհանրապես։ Այո։ Իհարկե, ամբողջ խնդիրն է նա, որ բոլոր նախորդները իրանց թվում է որ իրանք շահերի պաշտպանությունը հարցակվելով դա իրանք պաշտպանում են մեկ։ Եվ առավել եւս քանի դեռ մեր հասարակությունը ընդհանրապես չնայած որ գյուղապետը չի հասկանում, չգիտեմ, հասարակությունը կհասկանա, որ ուղղակի հարվածել չի կարելի ոչ մի դեպքում, այսինքն դա նորմալ չի, որ եթե տղամարդ է, ուրեմն սենց պետք է անի։ Հատկան բաներ, որոնք չի ենթարկում արդարացման։ Պարզապես արդեն գալիս է բռնություն կիրառելը, խոշտանգելը, այս կնոջ հանդեպ անարգանքը։ Միայնակ, այս է պատճառը։ Այո, եթե մեզանից ինչ-որ մեկը մի օր շատ նուրբ ձևով թքի նրանց երեսին, կամ առնվազն ցույց տա որ մենք պատրաստ ենք թքենք ձեր երեսին եւ ձեզ մի հատ կորեկտության մեջ պահեք։ Հուսով եմ նման մարդիկ այսպիսի իրավիճակներում չեն հայտնվի։ Իկին զինա ջան, միայնակության հարցնել չէ, ինչի եթե հետը մարդալներ ուրեմն պետք է արվածեն։ Իհարկե դա եթե ունենար ընտանիք, որը նրան նեցուկ կլներ։ Տեսեք, մենք ասում ենք չկան հավերժական բարեկամներ եւ հավերժական թշնամիներ, կան շահեր։ Շահերը բախվում են, մարդիկ դառնում են թշնամիներ, բայց մարդու ընտանիքը միշտ այն ընտանիքն է, որը նույն շահերով եւ նույն արյունակցական կապերով են ապրում։ Այս կինը իրոք միայնակա, Հասմիկի այսօրվա խնդիրը, հավատացեք, միայնակությունն է, նույնիսկ նրա դյուրագրգիր լինելը գալիս է նրանից, որ նա կորցրել է կյանքի հույսը, երբևէ ընտանիքի մեջ լինի, ինչ որ մեկ իր կողքին ունենա եւ ինչու չէ ունենա իրական ընկերներ։ Եթե որևէ գյուղապետի կողմից մարդու իրավունքն ու արժանապատվությունը բարձրագույն արժեք չի, որովհետեւ գյուղապետը քյոխվեն, իբրև թե պետք է ինտելեկտուալ գագաթը լինի ամենքի։ Սենց բաները միշտ կրկնվելու են։ Գիտեք, Հրաչ շատ կարևոր շեշտադրում դրեց այն խոցելի խմբերի համար, որոնց մենք կոչված ենք, հա, իհարակելություն անելու ամեն ինչ, առաջին հերթին հենց այդ միայնակներն են եւ մեզ համար ոչ սովորականները, այսինքն մի փոքր անգամ տարօրինակ վարք ունեցողները, եւ սա այն կարևոր շեշտադրումը, որ խտրականությունը մեզանից պետք է իսպար վերանա, առնվազն որովհետեւ մենք իսկապես ամենավատ խտրականության դրսևորումը որպես ցեղասպանություն տեսել ենք։ Ճիշտ է, տարօրինակ նշանակում է տարբերվող օրինակ, բայց բոլորը փորձում են այդ տարօրինակը ներկայացնել որպես վտանգավոր վարք, բայց լրիվ օբյեկտիվ է այսօրվա գործատուն, որը ասեց եւ մենք էլ գիտենք, Հասմիկի հետ շփվել եմ ես օրինակ որպես հոգեբան եւ այստեղ նստա, որ նա երբեք որևէ մեկին չի նեղացնի, եթե իրեն չեն նեղացրել։ Ինչպես է այսօր ստացվել, որ Հասմիկը տրամադրել է իր դեմ մի ամբողջ գյուղի, մենք պատասխանները փորձենք ստանալ դաթարից հետո։ ...2018 թվականի հունիսի 27-ին Ուրուտ գյուղում կրքերը թեժ էին, կրվում են երկու գյուղացի հովիվները։ Այսօր մեր տաղավարում հովիվ կինն է, կրկին, նորեք միացել մեզ, ծանոթացեք թեմային։ 35-ամյա Հասմիկ Այվազյանն է, նա մեր հեռուստադիտողին հայտնի է հովիվ կինը վերտարությամբ թողարկումից։ Հասմիկը Լոռու մարզի Ուրուտ համայնքի տասնյակ հովիվներից միակ կին հոտապանն է։ Քո աճերի համար ոչ մեկը չի վարձատրել, որ ես քո աճերը տանեմ։ Ես ոչ խայի բանը, չոբանը, ոչ թե իծի։ 2018 թվականի հունիսի 27-ին գյուղի Անդորը խանգարվեց համայնքի երկու հովիվների միջև վեճի պատճառով։ Վիճաբանության ընթացքում հովիվներից մեկը, Աշոտը, վարոցը փոխարինեց եղանով։ Արդյունքում Հասմիկ Այվազյանը բազմաթիվ
մարմնական վնասվածքներ ստացավ։ Տարիներ շարունակ Հասմիկը պահելով այծերին այսօր պնդում է, որ համագյուղացու այծերը խանգարում են իր ոչխարների հոտին։ Միշտ տարել են, ես 20 տարի աստեղ հասել, միշտ եղել է։ Մեր տանը այծերը եղել է, միշտ է տարել են բոլորն։ Հասմիկի եւ Աշոտի նախկին վեճերի, Հասմիկի եղանով ստացած վնասվածքների եւ նրանց վնասված հարաբերությունների մասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում Հովիվ կինը 2 կիսաբաց լուսամուտներից ներս։ Տաղավար վերադառնալով ես առաջարկում եմ եւս մեկ անգամ լսել կիսաբաց լուսամուտների եւ Ուրուտի գյուղապետի զրույցից հատված, որտեղ գյուղապետը բացատրում է իրավիճակը, ինչու են բոլորը տրամադրված Հասմիկի դեմ եւ ինչ է առհասարակ տեղի ունենում գյուղում Հասմիկի մասնակցությամբ։ Ինքին գյուղի հայոց էլս մերտու տարի ասեր մեր գյուղում ապնակվում հարց է եղել ՄԿ բաժանվել։ Ինքը 70-ն ապահը միջոց ոչխարներն ա լալա տանը, ծառնա տանը վերում է։ Գյուղը հերիք անը մենա ու միջածս ասումա թողան գնան։ Ո՞վ կարա նա բանասի։ Զանգեմ կիսաբաց լուսամուտներ կբողոքեմ, ես կգնամ կբողոքեմ։ Գնամ միջիչա բողոքեմ կիսաբաց լուսամուտներ բողոքեմ, աշթող դուսարի գնա, նախին բնակիչն է չես, ազնագիրը թանի տես։ Ну հարևան գյուղից եկարս դի ամուսնացար, իմ կամուսությունից բաժանվել ես։ Թող գնա հետ ձեր գյուղը, ինչ ես սա խառնում ես գյուղն իրարու։ Խառնում ես, ոչ մեկը չի կարա։ Հա, հեսա տես ինչ կանեմ, բան ասես արհամարական։ Սաննա գնեմ վարցանը մանդիկ ցենք թե կարող եմ 1 կիլոմետր իրար կամ 5 կիլոմետր իրար միա չուն տենա։ Գերն է կապ խառնում իրար ոչ բան է, սոյսում տալի են կոմ խառնում զանգեմ արտակալ իրավիճակներ, նա կդեղի խառնում, նա կդե ճարագրողների։ Մի օր 40 հոգի զանգել են Երևանից։ Ես ոչխար, ինքերատեղ ոչխար, ոչ թե գյուղապետ։ Հասմիկ ջան, ես այնքան ուրախ եմ, որ դու ինչ որ շարժում ես ստեղծում այդ գյուղի միջավայրում եւ կուզեի քո նմանը բոլոր գյուղերում լիներ։ Դա կատակի կարգով։ Նախ եթե ան լուրջ էլ չեմ ուզում մտենամ ձեր գյուղապետի հայտարարությանը, որովհետեւ սա նման է բամբասանքի, շատ ցածրորակ բամբասանքի, եւ ի վերջո բոլորս էլ իմիջայլոց հոգեբանական աջակցության կարիք ունենք 21-րդ դարում, սկսենք դրանից։ Եվ դու իմացի մի բան, սիրելիս, կիսաբացը քո հետ է, դա նշանակում է դու միայնակ չես, ինչքան որ հնարավոր է։ Դրանից են նրանք վատանում են։ Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի անունը լսելիս վախենում են այն մարմինները, որից պետք է վախենանք մենք բոլորս։ Շատ տարօրինակ իրավիճակ է, բայց իրականում բնականաբար այսօր պետք է արձանագրել, որ սա այն միակ հարթակն է, որտեղ մարդը կարողանում է լիարժեք իր խնդիրներից խոսել ու բացվել միջև ամենավերջին դետալները, որը որ շատ դեպքերում մեր որոշ շերտի կողմից ընդունվում է, որ պեչեր այսպես լիներ, պեչեր այնպես լիներ, բայց այսօր մենք այս հաղորդմամբ արձանագրեցինք մի փաստ. ցավոք սրտի ազատ պատասխանատու մարդը չի գնահատում սեփական համայնքում բարձր մակարդակով, այսինքն ինչ ունենք, մարդը չի եկել որևէ բան խնդրելու, այո, չի եկել խնդրելու մի բան, որը կարող է գյուղապետի տիրույթում լինել, գործառույթների լիազորությունների մեջ լինել։ Մարդը եկել, ասում է, ես ուզում եմ աշխատեմ, ինձ հանգիստ թողեք։ Ու հանգիստ է ուզում այն մարդկանցից, ովքեր կներեք արական սեռի մարդիկ են։ Բան Եգանյան, ի հավելում ձեր խոսքի, իրականում այս կինը ունի պայմաններ նույնիսկ, հա, որին ուշադրություն պիտի դարձնեին նաև տեղի ինքնակառավարման մարմինները, եւ այլն, եւ այլն։ Ուզում եմ տեսնեք այդ պայմանները, թե որտեղ է բոլորից կտրված ապրում այս կինը, որը այո, մի քիչ տարբերվող է բոլորից, ինչը վատ չէ, բացարձակ։ Կոմունալ ոչ մի հարմարություն չունեմ, ոչ մի բան։ Ըստեղ է սենց վիճակն, ասես վեճնի անձև վախտս է ստեղում սաղկաթը բահան։ Տարի երկու ամիսավ, որ ստեղ եմ են դեղից են գժանոց է ստեղա փոխվեց էիք, աստեղ ես բաբատ տեղը մտիքա։ Ես էլ ես այմ ունեցած իմ ոչ ունվան տեն մետ չկո։ Տանիքի բանի խնդիները բավականացեմ չի վերլուծելում։ Ըստեղ եմ բանանում, ես վեջը ես հիմա չեմ օգտագործում, ստեղ գազ բալոն ընդեղ դրացա, ստեղ բերում եմ, ստեղ եմ ես իմ հասը սարկեմ, ստեղ եմ բանան, յոլա գնեմ,
համեմ գլխի կիննեմ, համեմ գլխի տղամարդը, ոչ ու բար չում, պետի հնարավորություն չում ունենեմ, են ասենց աթար մաթաներ հավակում եմ դրսից, բանանամ, բերնդլացնեմ, ես վագոնի տակա հետ եմ դրանով եմ յորագնեմ, մի մասը ձմերը դաշտերը եմ յորագնեմ ոչխարով պահելով։ Տիկին Հասմիկին իրականում մի քիչ ջերմությունը պակասում է, բոլորս ենք դա հասկանում։ Տիկին Հասմիկ, ինչի եք դուք տենց մեկ ուսացել բոլորից, ինչի չեք թողում ձեզ որևէ մեկին մոտ, վատն են բոլորը։ Այն այդ այդ գյուղը շաշ չեն էլ, որ ասել է, շատ վաղվանից հարամ գյուղ են դրել ավելանուն այդ գյուղի, շատ մասեն ասենց մուֆտար ժողորդին։ Բայց դուք եք չէ ընտրել այդ գյուղը գնացել։ Ասմա են, որ ով անչից պախ չմա անտեղ անգնում, ես են ժամանակվանից են, ես որպես ընտանիք կազմելու նպատակով գնաց էտ է խելարի, ռաստեկա եչ։ Հասմիկ ջան, դու փոխի այդ գյուղը մի քիչ։ Տերը փոխում եմ էտ է գյուղապետը, այդ գայլերը մար ինքը պիտի մի տարի էլ էլի գյուղի անասունների գոմի միջին կերավ, ասկի դե փոխատուցում վճարի, բախի չի վճարից էտ կալավ գյուղապետը։ Պարզում է դրան գայլեր չեն, շներ են։ Ինքն է շունը, մերկ ու ոտնանի գյուղի շունը ղեկավարած։ Խնդրում եմ մի վիրավորեք ոչ մեկին։ Եթե ինքը կարմա ինձ հոգեկան դարձնի, ինքը ինչա։ Տիկին Հասմիկ, ես ձեզ խնդրեցի, չէ՞։ Իրամ, ենքան բարը, որ իրա կիսի կեսը գաղափանես հոգեկան չի։ Հասմիկ ջան, բայց իմ կարծիքով Հասմիկը այդքան էլ թույլ էակ չի, որպեսզի գա ինտենց Երևանում երբեք։ Իմ կարծիքով տեղ չունի նման հասարակ։ Ես հարցում եմ։ Ես բարձր ձայն նաև հուսահատություն է։ Մյուս կողմից էլ ուզում եմ ամբողջ գյուղին, որ այսօր Հասմիկի մասին տարբեր սխալ կարծիքներ են հայտնում եւ գյուղապետին ասել, եթե այս կինը հոգեկան խնդիրներ ունի, այդ ինչի՞ է ձեր բոլոր ունեցվածքը վստահել, տանի սարերը, ձեր գառներին պահի պահպանի, ով է տեսել, գյուղի ժողովրդի համար իր կենդանիները մեծ հարստություն է, ինչու եք վստահել։ Եվ վերջին հաշվով ամբողջ գյուղում չգտնվեց մի մարդ, բացի այսօրվա գործատուից, որը լինի այս միայնակ կնոջ կողքին պարզապես որպես մարդ, որպես հարևան, որպես համագյուղացի։ Եվ ինձ մի բան էլ զարմացեց, որ ձեր շուրջ կոնֆլիկտային բոլոր իրավիճակներում միշտ տղամարդիկ են։ Կանանց հետ շփում չունեք, ընկերուհիներ չունեք, ում հետ գուցե սրճեք, խոսեք։ Դաշտումը ոնց սրճեմ։ Այդ դաշտից հետ եք գալիս, չէ՞։ Հոգնում եմ, գալիս եմ, հոգնում, քնեմ։ Ազատ օր, ազատ ժամ։ Ազատ օրեն է, կինն եմ եղդում։ Պարոն Մուրադյան, դրանք տան գործերով իմ գործով։ Դրանք տղամարդիկ են, թե հարցական։ Հարցակող չեն։ Որտեղ այն ինչպես պահում են իրենք իրենց, հազիվ թե կարելի ասել տղամարդ։ Ես չգիտեմ ձեզ համար որն է տղամարդ լինելու բանաձևը, բայց ամեն դեպքում ես ձեռնպահ կմնամ։ Համենայն դեպս կին ծեծելով չի, որ տղամարդը պետք է հասատի իրեն որպես տղամարդ։ Իսկ այդ արծրունը լիզուն 10 մետան, որ այդ ինչի՞ չի ասա, որ իմ հասանելիքն էլ է իրանց առաջին, ամչը հասանելիքն է, այդ արածնես լավ մորացրա, ֆողերս գլխին դրա, 30,000 դրամս չտվեցին։ Իմ խնդրանքները, ոնց հասկանում եմ, դուք օթում եք թողում, ես ձեզ խնդրում եմ չվիրավորել, դուք շարունակ վիրավորում եք, դուք հասկանում եք, որ ձեր արտահայտություններն են շատ դեպքերում տանում են կոնֆլիկտային իրավիճակներին, որում դուք եք, Տիկին Հասմիկ, եթե դուք չեք ուզում հայտնվել այդ իրավիճակներում, ձեզ ընդհանրապես պետք է, երբ որ կոնֆլիկտային է իրավիճակը, թողնել այդտեղից հեռանալ, եթե կարծում եք այլ տարբերակ չկա, պատասխանելով, ոնց հասկացանք, ոչինչի չեք հասնելու։ Ես հուսով եմ, որ ձեր այստեղ լինելը ձեզ ինչ-որ մի բանով հերթական անգամ օգնեց, բայց վստահեցնում եմ ձեզ, մեր վերջին հանդիպումն էր սա կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Բայց ինչպես ասում են, երբեք մի ասա, երբեք, չգիտես ինչ կարող է պատահել։ Այսօրվա համար այսքանը, բայց հիշեք, որ վառ, գունավոր, սեփական կարծիք ունենալը դա վատ բան չէ։ Գուցե ձեզ դրա համար հասարակությունը քննադատի, բայց գործն ու ժամանակն է միայն ցույց տալիս, մենք թե նրանք ենք ճիշտ։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։